Այսօր Սուրբ Սարգիս եկեղեցու բակում ՔՊԱ-ական Վահագն Ալեքսանյանն ու նրա մի խումբ կողմնակիցներ ատելության խոսք էին տարածում և անհավասարակշիռ վարքագիծ դրսևորում։ Այս ամենը ֆիքսած Արմատ Մեդիայի լրագրողը Վահագն Ալեքսանյանին հարցրեց. «Ո՞ւմ եք այդպես վիրավորում, ժողովրդի՞ն»։ Այս հարցը դուր չեկավ Վահագն Ալեքսանյանին, նա պատասխան չունենալով սկսեց թիրախավորել լրատվամիջոցը և լրագրողին։ Քեռակնիկների սիրահարներ։ Բայց պետք է բռնեն դրան։ Թող թողնեն։ Էդ ո՞ւմ եք ասում, պարոն Ալեքսանյան։ Ժողովրդին։ Ո՞վ էր ժողովուրդ։ Ո՞վ էր։ Ո՞վ էր ժողովուրդ։ Չգիտեմ, դուք տեսաք, ո՞ւմ էիք ասում։ Այո, դուք ո՞վ եք բռնել։ Լրագրող եմ։ Արեք։ Ո՞ւմ էիք ասում այդպես, պարոն Ալեքսանյան։ Դուք ո՞վ եք, կներեք։ Լրագրող եմ։ Ո՞ր լրատվական։ Արմատ Մեդիա։ Դուք ինչ մեդիա է։ Մեդիա է, ինչ տարբերություն, ինչ տարբերություն։ Դե եթե տենց եք ասեմ, ուրեմն հակառակ Ո՞վ է բան է։ ֆինանսավորում։ Ասացք Ցիվիկի ֆինանսավորողները, չէ։ Դե Ցիվիկի ֆինանսավորողը ՔՊ-ն է, դա պաշտոնապես հաստատված փաստ է։ Որտեղից որտեղ հայտնվում եք։ Ձեզ ո՞վ է ֆինանսավորում, կներեք։ Ո՞վ է ֆինանսավորում ձեզ։ Այդպես ինչ լռություն է։ Հարգելի լրագրող, դուք ասում եք, դուք լրագրող եք։ Ո՞վ է ձեզ ֆինանսավորում։ Չէ, կներեք, սա պետք է արձանագրել այս տեսարանը, ես կարծում եմ։ Հենա որ տանի նկարածը Չէ, չէ, տիկին։ Արձանագրեցիք։ Հարգելի լրագրող, ո՞վ է ձեզ ֆինանսավորում, ասեք ինձ։ Խնդրում եմ, ասեք։